Առաջին TV լրատվական վերլուծականի եթերում իր աշխատանքն են սկսում Քվազի հայրենիք հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մեր բացօթյա տաղավարից ձեզ համար աշխատում է Լարա Արաքելյանը եւ այսօր ես մեր տաղավարում եմ հյուրընկալել գրականագետ Սիրանուշ Դվոյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անչափ շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, Տիկին Դվոյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր թեման, որ վերցրել եմ, իրականում շատ լայն է եւ միանգամից չեմ էլ ասի թե ինչ թեմայի մասին է խոսքը, թերևս կսկսենք զրուցել ու ինքնաբերաբար կբացենք նաև թեման։ Առաջին հարցը, որ ուզում եմ ձեզ տալ, կվերաբերի մեր երեկվա զրույցին։ Մենք մինչ պայմանավորվել է հաղորդման մասին մի փոքր զրուցում էինք, ես ներկայացնում էի, թե ինչի մասին եմ ուզում ձեզ հետ խոսել եւ դուք մի այսպիսի միտք հայտնեցիք, երբ ես ասում էի, որ Չարենցը, Տերյանը, մյուսները այսօր եւս արդիական են եւ կարող ենք հանգիստ վերցնել նրանց տեքստերը ու ադապտացնենք մեր օրվա խնդիրների վրա, դուք այդպիսի միտք ասացիք շատ վատ է, որ նրանք այսօր արդիական են։ Առհասարակ ինչի մասին է սա վկայում, արդյոք մենք վերաբերում ենք այն ամեն ինչին, ինչ մեր մասին գրվել է նախկինում, որպես ուղղակի ինչ-որ սիրուն բառերի խումբ, կարդում ենք, գիտենք դա, ընդունում ենք որպես իրողություն, բայց որևէ բան չենք անում լուծելու այն խնդիրները, որոնք դրանց մեջ առկա են։ Երեք երբ որ ասում էի, որ վատը, որ այդ հեղինակները արդիական են, ասենք նույն Տերյանը, նույն Չարենցը, որտեղ գիտեք, բարբերաբար ինչ որ հարցազրույցների ժամանակ միշտ այդ հարցը տալիս են լրագրողները, այդ չեք կարծում, որ Տերյանը արդիական է, հետո երբ որ հարցնում եմ ինչով արդիական, ասում են դե այն բոլոր հարցերը, որ ինքը բարձրացրել է, այսօր մեր համար այդ հարցերը դեռ շարունակում են ակտուալ մնալ ու այո, իմ համար դա վատ է, որովհետև այդ Չարենցի կամ Տերյանի կամ չգիտեմ ում ժամանակի մեջ էր, որ այդ հարցերը ակտուալ էին ու եթե այդ հարցերը բարբերաբար ակտուալանալու հակում ունեն, այդ խոսում է մեր հանրության որոշակի բանի տենց հարցերին մոտենալու կամ կյանքին վերաբերվելու ձևի մասին ու այդ որ ասենք անընդհատ կարող ենք վերակենդանացնել անցյալը տենց կերպարների կամ մտքերի միջոցով ինձ թվում է հա տենց բաների ես շատ եմ հանդիպում հմայվածությունը ավելի շուտ եղածով եւ այդ եղածի կամ անցյալի մեջ ապավեն որոնելով այդ շատ եմ հանդիպում հավանաբար դա գալիս է այն պատկերացմամբ կյանքի անկայունությունից երբ որ ներկա կյանքը շատ է անկայուն մարդը բնականաբար մի քիչ ավելի հիմնավոր կամ կայուն բաներ է փնտրում ու այդ հիմնավոր ու կայուն բաները միայն անցյալում են որ հնարավոր են ներկայում չկան ապագայում կարա երազի լավագույն դեպքում ուրեմն միշտ անցյալն է որ այդ ճանապարհով կարող է վերադառնալ կամ կարող է վերակենդանանալ իսկ երբ որ ասում եմ վատա որ ակտուալ են նկատի ունեմ որ անցյալից հեռանալու կամ առանձնանալու խնդիրը ինձ թվում է այդ որպես մշակութային խնդիր այս դեպքում ես ասեմ ինձ թվում է դա տենց մշտական հարց է ընդհանրապես էլի Այդպիսի տպավորություն ունեմ որ ես դա անվանում եմ միֆի չափամիֆականացում որ մենք հայերս հակում ունենք արդեն հենց դրա մասին խոսեցիք ըստ էության, հա, անցյալ ունենալ որպես այդպիսին է, առանց որևէ բան դրա մեջ փոխելու կամ ապագայում ինչ-որ դասեր քաղել են դրան սովորաբար անվանում կոչենք դա դասեր քաղել եւ բայց դա մեզ անընդհատ բերում է պատմականորեն ինչ-որ բարդ իրավիճակների, օրինակ մենք ունենք միֆ, որ մենք հզոր ենք, մեր բանակը ապրիլյան պատերազմից հետո կամ այդ օրերին բոլորս խոսում էինք հաղթանակի մասին եւ այլն, իսկ հետո հանկարծ մի օր արթնացանք ու պարզվեց, որ մենք տարածք ենք կորցրել ըստ էության բավական մեծ տարածք։ Եվ անընդհատ երբ նման բան է տեղի ունենում, ես հիշում եմ Չարենցի Վահագնը, այդ փոքրիկ 18 տողանոց պոեմը, որտեղ ըստ էության 16 կարծեմ 16 կարծեմ 16 ահա 16 որտեղ խոսում է Վահագնի ուժի եւ կարողության մասին, թե ինչպես են նրան ընկալում, բայց հանկարծ գալիս է օրը եւ տեսնում ենք Վահագնի արնաթաթաղ դիակը քարտրվող նույն բանը անում ենք այսօր ըստ էության ճիշտ է Հետաքրքիր էր, ասենք, երբ որ զուգահեռ ես անցկացնում Չարենցի Վահագնի հետ, այսինքն եթե նայում ենք ժամանակաշրջանը, երբ որ գրվել է, չէ, 16 թվական ու նորից եւ այդտեղ էլ Չարենցի Միչայլոս դրա մասին խոսում է, չէ, երբ կյանքի հիմերն անդունդը ընկան, այդ ներկայի ոչ կայունությունն է, ներկայի խախուտ
բանն է, հողն է, որը թույլ է տալիս, որ անպայման հասկանաս ինչ որ խնդիրներ կամ անցյալին վերադարձնես, կամ հասկանաս, որ ամենայն դեպս այն ինչ որ դու ընկալել ես որպես ուժ, տենց քեզ ժառանգաբար փոխանցվել է, պարզվում է իրենք չեն աշխատում։ Հիմա այս դեպքում, եթե ասենք Վահագնը ինքը կենթանի աստված էր, ասենք եթե Չարենցի բանով նայենք, հա, տենց մի քիչ վերապատմեմ Չարենցին այս դեպքում, ասենք եթե նայում ես, որ ինքը կենթանի աստված էր, այդ ուժի ռազմի հզորության աստվածն էր, պարզվեց տենց չի, որովհետև ինքը բերել է որոշակի պարտության։ Չենք մոռանում 16 թվականներ առաջին համաշխարհային պատերազմ, ցեղասպանություն եւ այլն, եւ ի վերջո նաեւ սովետ ռուսահայ տարածքում էլ, ասենք, հեղափոխությունների պարտություններ եւ այլն։ Այսինքն ժամանակաշրջանը ինքը այնքան անկայուն էր, որ հարցեր առաջանում, բայց այդ ամբողջ առասպելները, որոնք որ պատմվել են մեր հզորության մասին, դրանք ինչ էին։ Դրա համար է Չարենցը գրում, որ կյանքի հիմերը, եթե առասպելներն էին, այդ պատմականորեն մեզ փոխանցվող լեգենդներ, մեր ուժի, դրանք չեն աշխատում։ Հիմա իրենք չեն աշխատում ներկա ժամանակի մեջ բնականաբար։ Ու տեսեք, ասենք հիմա երբ որ ասում եք, մեր մոտ էլ պարբերաբար այդ ամբողջը կրկնվում է, այսինքն հանկարծ մի օր կարող ես տենց համտածում ես ինչ որ ուժեղ ես, հզոր ես, ինչ որ բան ես, մեկ էլ պարզվում է հանկարծ հաջորդ օրը արթնանում ես, տենց չի, ինչի, որովհետև այդ է ներկա կյանքի եւ ներկա ժամանակի հետ հարաբերվելու ոչ ադեկվատությունն է, չասեմ բարդությունը, բայց ոչ ադեկվատությունը, որովհետև քո ուժ, քո ժամանակի կապը, չգիտեմ, ասենք, այդ փոխադարձ իրար կազմավորող կապ է, ու եթե այդ կապը չկա, բնականաբար այդ կյանքի թիմերը խարխուլ են։ Ամեն օր դրանք փլվելու են։ Եթե գրական տեքստերում փորձենք հիմա հիշողությամբ փնտրել, եղել է մի ժամանակաշրջան, երբ որ այդ կապը ամուր է եղել կամ գոնե կայուն։ Գիտեք, ես մի բանի մասին ամեն դեպքում կուզեմ խոսենք։ Ինչի է անընդհատ գրականության կամ գեղարվեստական պատկերները, ինչ են անընդհատ այդքան վերադառնում եւ փորձում ուժ ստանալ, հարցա չէ, այսինքն եթե սովորական կյանքով ապրում ես, մարդ ես, քո առօրյայի մեջ ես, ինչի է անընդհատ գեղարվեստական պատկերը շատ կարևոր դառնում քո կյանքը բացատրելու համար։ Ասենք հարցա, որի մասին ես լրջորեն մտածում եմ։ Ինչի չես կարողանում ապրել հանգիստ առանց այդ արդեն եղած գեղարվեստական պատկերների։ Ինչի է գեղարվեստական պատկերը այդքան անընդհատ ճնշում քո ներկա կյանքին, եթե ասենք մասնագետ ես, այդ ուրիշ հարց է, բայց եթե մասնագետ չես, ինչը որ ես շատ եմ տեսնում, ասենք Facebook-ում բանում, չէ, սոցիալական ցանցերում մեկ էլ տեսնում ես որևէ առիթով սկսում է մեկ էլ հեղեղը Չարենցի, չգիտեմ Տերյանի, Սևակի, Սևակը վերջին շրջանում կարծեմ ավելի քիչ, բայց Չարենցի ինչ որ շատ է ավելի ակտիվացել ու ամենատարբեր խավերի կամ ամենատարբեր բան տենց հետաքրքրություններ ունեցող մարդկանց կողմից, ոչ ինքնին շատ հետաքրքիր հարց է, ինչի է գեղարվեստական պատկերը եւ անպայման պատկերներ են դրանք, մենակ մտքեր չեն խելոք, որ ասվում են, այսինքն այդ ինչի անդադ գեղարվեստական պատկերը իշխում։ Իմ խորին համոզմամբ, որովհետեւ այս դեպքում իսկապես համոզում է, այդ կյանքի ոչ լիարժեքությունից է գալիս, երբ որ կյանքը լրիվ չի ապրվում, այսինքն դու լրիվ չես տեսնում քեզ քո ժամանակի ու քո արածի մեջ, գեղարվեստական պատկերները տենց շատ կարևոր են, որպեսզի դու իրենցից կարճես։ Այսինքն դրանք մի տեսակ գալիս են կոմպենսացնելու այն պակասը, որը որ դու չես կարողանում կամ որը չես հասցնում ապրել, որտեղ մյուս հարցն էլ է նա, որ չես չկարողանալդ կապված է չհասցնելու հետ։ Շատ է շտապում, շատ բան ես ուզում, չգիտեմ ինչ ես անում, ասենք այդ ամբողջը չի թողնում, որ լրիվ ապրես, ու այդ ամբողջ կիսատությունը տանում է գեղարվեստական պատկերով դա կոմպենսացնելու։ Գոնե իմ տպավորությամբ տենց է։ Եթե մեր ժամանակներում այդպես է ու ինչ որ մի պահի նաև արձանագրեցին կամ գոնե կարող ենք թեթևակի արձանագրել, որ 16-ին, 20-ականներին էլի այդպես էր։ Կարող ենք ինչ որ ժամանակաշրջան մատնանշել, երբ այդպես չէր, երբ մարդ եւ առօրյա կյանք հարաբերությունները հիմնային ինչ-որ բան ունեին, ողնաշար ունեին ու կանգնած էին ամուր ու կարիքը չկար հողում կատարելու գրականությանը կամ պատմությանը ու առասպելների կարիքը չկար։ Գիտես, ասենք կդժվարանամ, եթե շատ այնց հումորով ասեմ կամ իրոնիայով ասեմ, հունական շրջանում մարդը ներդաշնակ էր։ Ես մեր մասին եմ հարցնում։ Հիմա դրա համար ասի, եթե իրոնիայով ասեմ կամ հումորով ասեմ, պիտի տենց ասեմ։ Հիմա մեր դեպքում ասենք
Չգիտեմ, այսինքն այն խաղաղության կամ այն բանի ժամանակաշրջանը, այն ներդաշնակության ժամանակաշրջանը, որտեղ մարդը, երբ որ ինքը գրող է, ինքը հասկացել է, որ միայն գրականությունն այն մնացած հարցերը իր համար այո կյանքի հարցեր են, բայց ոնց որ ինքը չի որ գրականությամբ, չգիտեմ, այդ հարցերը կարող է լուծել։ Ինձ մի քիչ դժվար է այն ժամանակ պատկերացնել, հիմա գոնե չեմ հիշում։ Կամ եթե դուք հիշես որևէ հեղինակ կամ հարցը շատ կարևոր է ինչու փորձեմ բացատրել, հա, որովհետև եթե մենք արձանագրում ենք խնդիր, որ այսօր ունենք, փորձելու ենք գտնել լուծում, իսկ լուծումը կարող է հենց այն ժամանակն է, երբ որ այդ խնդիրը չի եղել։ Այսինքն, եթե մենք փորձենք գտնել ինչ-որ Ես համաձայն չեմ, որովհետև դա էլի նույն բանն է դուրս գալիս, քանի որ վատ ժամանակներին գնում են գրականությանը կոմպենսացնում ենք, իսկ եթե լավ ժամանակներ են եղել, լուծում ա եղել, եկեք գնանք այդ լուծումը տեղափոխենք ստեղ։ Իսկ թվում է այդ նույն բանն ենք անում, ինչ որ նրա դեպքում, դրա հետ հեչ համաձայն չեմ։ Գիտեք, ինձ թվում է ապրում ենք մի ժամանակաշրջան, որը հենց էս է։ Այսինքն սրա հետ ոնց ենք կարողանում հարաբերվել, ոնց ենք կարողանում սրա մեջ ապրել, այս իմ համար կարևոր հարց է։ Կամ չենք կարողանում, կամ կարողանում ենք, կամ ապրում ենք այնց ի վերջո ոնց որ ապրում ենք։ Մեր կարողացածի չափը էդ է։ Ինչ ասեմ։ Եթե դա ստացվում է տենց կիսատ, ուրեմն էդ է մեր կարողացածի չափը ու չգիտեմ, ասենք պետքա դա ընդունել որպես այդ եղելություն ու ոչ մի բան չանել դրա հետ։ Գիտեք, ինչ է կա, ասենքն կա ուրիշ առաջարկ։ Ես սովորաբար երբ որ միշտ sense հարցեր են լինում, ես միշտ ասում եմ, իսկ կա ուրիշ առաջարկ, էլի։ Եթե կա ուրիշ առաջարկ, կարելի է մտածել, որտեղ ի վերջո անում ես այն, ինչ որ կարողանում ես անել, այդ եղած հնարավորությունների մեջ անում ես այն, ինչ որ կարողանում ես անել։ Հիմա գուցե ասենք շատ, ինչ ասեմ, տարիներ առաջ ես տենց չէի մտածում, բայց հիմա ոնց որ sense եմ մտածում։ Ավելի շատ հակված եք այդպես մտածելու։ Այո, դա կոնֆորմիզմը չի, բայց ավելի շատ հաշվի նստել կյանքի եւ եղած հնարավորությունների հետ։ Կյանքի եւ եղած հնարավորությունների հետ ու հասկանալ դրա մեջ կամ դրա հետ արճակատվելով կամ առերեսվելով ոնց հնարավոր ապրել։ Էս է իմ համար ասենք հարցը։ Երկրորդ բլոկը հարցերի, որ առանձնացրել եմ, էլի պետք է հետ կամ Չարենցին, մի երևույթի մասին է, որ ես պայմանականորեն շատ պիտի անվանեմ ցեղասպանվածության սինդրոմ մեր ժողովրդի, այն որ մեզ ցեղասպանել են, կարծես թե իրոք շատ լուրջ գենոֆոնդի վրա մեծ հետք է թողել, այն իմաստով մասնավորապես, որ մենք անընդհատ անում ենք այն, ինչ երկիր Նաիրիում Չարենցը կոչվում է դագաղ քարշ տալ, հա, մի մեծ պատկեր է, որտեղ մարդը անձրևի տակ հազիվ կրացած մի մեծ իրենից ավելի մեծ չափով դագաղ է քարշ տալիս եւ վերջում Չարենցը ուղղակիորեն ասում է, որ բոլոր մեռելներին թաղելու ժամանակն է, պետք է թաղել մեռելներին, բայց հարցը մենք այսօր հասկացել ենք ի վերջո այդ կոչը, ասեմ, ինչը չգիտեմ, որ Չարենցը արդեն այն ժամանակ անում էր։ Այսինքն եկել է մեռելներին թաղելու ժամանակը գոնե հիմա, թե մեռելներին թաղելու ժամանակը միշտ է, ինձ թվում է, տենց ժամանակ չկա, որ ավարտվում է մեռելներին թաղելու ժամանակը եւ սկսվում է ուրիշ ժամանակ։ Նույն Չարենցի դեպքում, ասենք, եթե հիշում եք, այդ մեռելը ինքը շատ սիրելի եւ հարազատ մեռել էր եւ դժվար էր դրանից հրաժարվել, բայց միևնույն ժամանակ այդ գիտակցությունը կար, որ դրանից պետք է հրաժարվել։ Ու եթե ասենք Չարենցի ամբողջ արածի կոնտեքստում ենք նայում, Չարենցի համար ի վերջո խնդիրը որն է, անցյալից ազատվելն էր։ Այսինքն այն ինչ որ ինքն ընկալում էր որպես տենց ռոմանտիկական ժամանակաշրջան անցյալ եւ տենց ինչ որ բարդ ազգային մշակութային sense հարաբերություններով խճողված ժամանակաշրջան իր ամբողջ ցանկությունը դրանից դուրս գալն էր կամ դրանից ազատվելն էր իրեն համարելով հենց այդ ժամանակաշրջանի եւ հենց այդ իրողության ծնունդը ու ասենք դրա համար է այդ մեռելը շատ սիրելի մեռել այսինքն ինքը դրա ծնունդն է բայց միևնույն ժամանակ դրանից ազատվելու հարցը կա այս ասենք եթե նայում ենք ընդհանուր գրականության կոնտեքստում այս մշակույթի կամ եթե կուզեք նաեւ հասարակության բանով կտրվածքով եթե նայենք այդ արդիացման ամբողջ process-ն է որ ինքը գրողը ապրում է ու նաեւ դրանով ասենք հավանաբար ինչ որ մի բան է մշակում հանրության համար այսինքն ոչ միայն ինքն է ապրում, այլ հանրությունն է ապրում։ Հիմա մեր ժամանակներում, չգիտեմ, ինձ թվում է այդ մի քիչ անհատա ես հիմա տենց լուրջ պատասխանատվություն ա վերցնել այդ քո վրա եւ ասել գիտեք մենք բոլորս մեռելապաշտներ ենք ու եկել ա մեռելներին թաղելու ժամանակը եւ այլն որտեղ այդտեղ անհատական փորձառության մասը ինձ թվում է պետք չի բացառել որովհետեւ տեսեք
կարող է 5 տարի առաջ, 7 տարի առաջ ես այդ նույն զգացողություններով էի եւ այդ ամբողջ բաների դեմ էի պայքարում, բայց իմ փորձառությունը ինձ բերեց ինչ-որ մի բանի, որ հասկանում եմ ուրիշ բան է պետք անել, ու ես չեմ կարող այն մյուսին, որը ունի այդ, այսինքն այդ է հիմա ապրում, ես իրան ասեմ, չէ, գիտես, դրա ժամանակը արդեն վաղուց անցել է, պետքա ուրիշ բան անել։ Այսինքն դա գրական արարք է, որ իրեն կարող էր երևի Չարենցը միայն։ Գիտե, բանի գրողների դեպքում այո, եթե ասենք կոնկրետ հիմա Չարենցի մասին ենք խոսում, այո, տենց ասենք, բայց եթե գալիս ենք սենց ընդհանուր տարածելու մեր հասարակության համար, որ իրանք մեռելապաշտեն, SNN, ասենք, ես ինքս տենց բան հանձնառություն չեմ վերցնի, ոչ միայն չեմ վերցնի, որովհետև վախենում եմ այդ հանձնառությունից, այլ որովհետև տեսնում եմ, որ միայն դա չի, որ կա։ Այսինքն չեմ կարող այդ պատասխանատվությունը վերցնել լիքը այն մարդկանց, նաև իմ ընկերների հանդեպ, ովքեր գործ են անում եւ իրանք տենց մեռելներին հարություն տալով զբաղված չեն, այլ ասենք ուրիշ բան են փորձում մտածել անել։ Ուրեմն պատասխանատու եմ, չէ, երբ որ ասում եմ, որ տենց է կամ տենց չի։ Դրա համար, այսինքն իմ համար գնալով այդ հարցը շատ ավելի բարդ հարց է դառնում խոսել բոլորի անունից։ Եթե վերանանք նրանից, որ ես առաջարկում եմ ձեզ բոլորի անունից խոսել եւ առաջարկեմ ձեզ խոսել որպես գրականագետ այսօր ստեղծվող գրականության մասին, այս խնդիրներին ինչ կերպ է անդրադառնում գրականությունը, որ մեր օրերում է ստեղծվում հենց։ Գիտեք, գրականությունը ինքը այսօր, ասենք, բավականին տենց բան է, շատ սենց, չասեմ բարդ, բայց ինքը այնքան տարածված եւ այնքան խճողված է, որ էլի բարդ է ասել, տենց միանշանակ ասել, օրինակ, այսօր ինչ գրականություն ունենք, ինչ տեսակ գրականություն ունենք եւ այլն, եւ հիմնականում, երբ որ ես հետեւում եմ գրականության ահագին մասին, որ հետևում եմ, դրանք հիմնականում սոցցանցերում տարածվող նյութերն են, կամ ասենք, եթե որոշ բաներ, ասենք, ուղղակի աչքիս ընկնում են, որ ինձ հետաքրքիր են թվում։ Հիմա բնականաբար փոխվել է կյանքի ռիթմը եւ բնականաբար փոխվել է նաեւ կյանքը ինքը։ Ու այսօրվա գրողների դեպքում, ասենք, ակնկալել, որ իրենք կգրեն նույն կերպ կամ կունենան նույն խնդիրները, ինչ որ չգիտեմ, մեկ դար առաջ իմ համար մի քիչ տենց բան պահանջել կամ ակնկալել, որ այդ տեսակ բաներ կլինեն, բնականաբար ոչ։ Ես ինքս, եթե հիմա ասեմ կամ մի տեսակի գրականություն, որ ես հենց շատ կարդում եմ հիմա կամ այսինքն հենց անընդհատ հետևում եմ, որ տեսնեմ ինչ է կատարվում, անկեղծորեն ոչ։ Հետևում եմ այնքանով, ինչքանով որ հասցնում եմ այդ ընդհանուր հոսքի մեջ, երբեմն տեսնում եմ պարզապես հետաքրքիր բան, սենց մտքի սրություն, շատ սենց լավ հումորով գրված, այսինքն սրամիտ է այս իմաստով, բայց ասենք, որ ինձ հետաքրքիր լինի, ասենք, հենց այսօրվա առօրյայի կյանքը տենց խորքային կամ քննադատաբար վերառող գրականություն, որը նաև գիտի իր պատմությունը, այսինքն հենց գրականության պատմությունը պլյուս հայ գրականության պատմությունը, այդտեղ մի քիչ պիտի լուռ մնա։ Որովհետև ոնց որ իմ համար ամենալուրջ խնդիրը այսօր լսարանում էլ է այդ ասում, մնում է այն, որ գրողների մեծ մասի տեքստերում ես տեսնում եմ, որ իրենք չգիտեն մեր ավանդույթը։ Այն ինչ որ գրականության եւ գրական ավանդույթ է կոչվում։ Ինչը չի նշանակում, որ չեն կարդացել են, գիտեն լիքը անուններ, բայց չգիտեն հենց պատմությունը որպես այդպիսի։ Ես հիշում եմ, որ երբ մենք ծանոթացանք, էլի լսարանում, այդպես դասախոս ուսանող հարաբերություններ էին, եւ մեր կուրսում ուսանողներից մեկը ձեզ հարց ուղղեց, իսկ ինչ է Չարենցը գիտեր այդ ամբողջը իր ժամանակ, եւ դուք գրեթե վստահաբար ասացիք, որ այո, գիտեր։ Գիտեք, որովհետև Չարենցի արածը հենց էլի գնում ենք Չարենցին, հա։ Չարենցի արածը հենց դա էր ցույց տալիս, այսինքն եւ ժանրերի հետ աշխատանքը եւ եթե հիշում եք, ես անընդհատ սիրում էի այտենց խոսել եւ ասում էի, որ Չարենցը ինքը հետընթաց պատմության մեջ է մտնում եւ դա մենակ պատմություն չի, այտենց ժողովրդի ազգի պատմության իմաստով, այլ հենց բանաստեղծության, հենց գրականության պատմության, որտեղ այդ բոլոր հանդիպումները ինքը որ ունենում է պառնասականներն են, սիմվոլիստներն են, պառնասականներն են, հետո գնում է ավելի միջնադար աշուղներ եւ այլն ու ստեղ հասկանում ես, որ իր խնդիրը գրականության հետ է նաև, այսինքն իր խնդիրը մենակ տենց առօրյային արձագանքելը չի, ինքը այդ գրականության մեջ է, որ անընդհատ հանդիպում է էլի արված մի բան ու դա է փորձում ինքը հասկանա, դրա հետ է ինքը փորձում հարաբերվել։ Այս իմ համար գրականությունը, գոնե գրականության իմ պատկերացումը էս է,
Այսինքն այսօր գոնե 20-րդ դարի գրականությունը գոնե սա է, երբ որ գիտես, գրում ես մի տեղից, որ գիտես արդեն ինչ կա։ Այսինքն եղածի մեջ իմանալով ես գրում, թե չէ, տենց ես միշտ ասում եմ, հա այդ նվերը, մի հատ տենց պարգև տրվում է, այդ սենց պատանեկան, որ տարիքում ուզում ես գրես, բայց դա պատանեկան նվեր է։ Մի հատ տենց նվեր տրվում է, երբ որ մի հատ տենց պորտիկում կունենաս կգրես, երկրորդը դժվար է, երրորդը արդեն դառնում է կրկնություն, այդ նույնն է, էլի։ Եվ եթե գանք այն խնդրին, որ դուք մի պահ ասեցիք, ես կլռեմ հենց այնտեղ, որտեղ տեսնում եք այդ խնդիրը, այսինքն այն իմաստով, որ թերևս չի ստեղծվում կամ չեք հանդիպել նմանատիպ գրականություն, ուզում եմ հասկանալ ձեր կարծիքով ինչու է դա այդպես, հա, մի բան ասեմ, գուցե գրաքննությունն է պատճառը։ Մի բան ասեմ, ուրեմն տեսեք, ոչ թե մի քիչ ինքս ինձ բան անեմ, սենց ուղեմ, շտկեմ, որովհետև ինձ թվում է ոչ թե պատմությունը իմանալ, պատմությունը չգիտեն, այսինքն եթե նույնիսկ գիտեն, այդ ամբողջը հարաբերվում են իրոնիայով։ Ուրեմն այս Չարենցը ինքն էլ իրոնիկ էր, խնդիրն այն չի, որ Չարենցը ինքը իրոնիայով չէր վերաբերվում կամ ինքը իրոնիկ չէր, բայց այդ իրոնիան բանա, ժեստա պարզապես ինչ որ մի հատ քո դիմաց կանգնած անհաղթարելի ուժ հաղթահարելու, ջարդելու կամ չգիտեմ դրանից ինչ որ իմաստով նաև պաշտպանվելու։ Ինչքան դրա համար եմ ասում, այսինքն մեկ անգամ հնարավոր է այդ իրոնիկ ժեստը, երկու անգամ հնարավոր է այդ իրոնիկ ժեստը, երրորդ անգամ արդեն հասկանում ես, որ դա արդեն որևէ տեղ չի տանում հենց այդ հեղինակին, ասենք իմ համար խնդիրը այդ հեղինակը ուր է գնում եւ այդ հեղինակի գնալով այդ գրականությունը ուր է գնում ի վերջո, որտեվ այդ հեղինակն է, որ այդ գրականությունը պիտի տանի մեծ հաշվով, էլի։ Իսկ այդ ասենք իրոնիկ ժեստերը, դրա համար ասում եի, հա շատ լավն են, շատ հումորով սրամիտ, տենց հետաքրքիր բաներ պատահում են, բայց ընդամենը այդքան է, իսկ հետո ասենք այդ ամբողջ իրենց արած իրոնիկի բերած ճակերտավոր ասած ավերի հետ իրանց հարաբերվելը չեմ տեսնում, որտեվ էս էլ մյուս հարցն է, չէ, որ դրանից հետո պիտի գա։ Ստացվում է, որ մի դար հետո մեր այսօրվա մասին արխիվացված որևէ հավաստի գրականություն չենք ունենալու։ Ինչ նկատի ունես։ Եթե գրականությունը այսօր, այն գրականությունը, որ այսօր է ստեղծվում Հայաստանում, ըստ էության չի արտահայտում այսօր այն իմաստով, արտահայտում է, ես չեմ ասում, որ չի արտահայտում, ես ասեցի, որ ես չեմ գտնում այն տեքստը, որի հետ ես այդքան երկարատև կուզենամ մնալ կամ կարող եմ մնալ կամ կարող եմ աշխատել, ինչը չի նշանակում, որ չի ստեղծվում, Yen որ ես չեմ գտնում, այդ չի նշանակում, որ չի ստեղծվում, ես կարծում եմ, որ այն ինչ որ ստեղծվում է, դա հենց այսօրվանն է, եւ հավանաբար նաեւ այսօրվա ոչ միայն արտահայտությունն, այլ նաեւ այսօրվա պահանջներից ծնված գրականությունն է, ես չեմ կարծում, որ այն ինչ որ ես պահանջում եմ, դա երևի ամենալավն է կամ ամենակատարյալն է, չէ, Քավլիցի, բայց այսօրվա ժամանակաշրջանը այն ժամանակաշրջանն է, ինչը որ ինքը ստեղծում է։ Եվ այո, դրանք լինելու են այս ժամանակաշրջանի վկայությունը։ Իրենք իրեն ժամանակաշրջանից դուրս չեն։ Ես չունեմ այդ բանը, այդ տենց, ինչ ասեմ, միստիկական պատկերացումը, որ մի հատ ավելի մեծ ժամանակ կա, որը էս չի, որը հետո է գալիս եւ այլ եւ այլ, չէ, իսերն Աստծո, այս ժամանակում ինչ որ ստեղծվում է, հենց այս ժամանակինն է։ Շնորհակալ եմ շատ Տիկին Դվոյան, որ հատկացրեցիք մեզ այս 20 րոպեն կամ կես ժամը, չգիտեմ էլ ինչքան ժամանակ մենք հիմա սպառեցինք եթերային, բայց արդեն սա հենց այն էր, ինչ նախատեսել էինք, այսքանն էր, եւս մեկ անգամ շնորհակալ եմ, որ եկաք։ Սա Քվազի հայրենիք հաղորդաշարի թողարկումն էր, կհանդիպենք։